Սեդրակ Մամուլյան, խոհարար, մի շարք խոհարարական փառատոների կազմակերպիչ, վերապատրաստվել է Կիևի առևտրի նախարարության վերապատրաստման ինստիտուտում։ 2007 թվականին համախոհների հետ հիմնել է Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը, ընտրվել է կազմակերպության նախագահ։ Աշխատում է Երևանի Բրյուսովի անվան պետական լեզվահասարակագիտական համալսարանի զբոսաշրջության բաժնում որպես ազգային և աշխարհի խոհանոցի առարկայի դասախոս։ Սեդրակ Մամուլյան, ձեր բուռն ծափահարությունները։ Խոհարար, ով յուրաքանչյուր պտղունց համի համար աշխարհի հետ կարող է պայքարել, որ այն լինի հայկական։ Ձեր բուռն ծափահարությունները։ Բարի երեկո։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլոր մրցանակակիրներին, շնորհակալություն կազմակերպիչներին, եւ անակնկալ էր իհարկե, չնայած շատ հաճելի անակնկալ։ Հարգելի հայրենակիցներ, այն աշխատանքը, որ մենք իրականացնում ենք եւ որի արդյունքում հայտնվել ենք կազմակերպիչների տեսադաշտում, այդ աշխատանքը թիմային աշխատանք է։ Եվ ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել նաև մեր կազմակերպության, Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության յուրաքանչյուր անդամի, քանզի այս մրցանակը հավասարաչափ պատկանում է նաև նրանց։ Եվ ուզում եմ, որ մենք միշտ լինենք ուժեղ։ Ուժեղ լինելու համար հարկավոր է լինել առողջ։ Առողջ լինելու համար հարկավոր է ճիշտ սնվել։ Իսկ ո՞րն է ճիշտ սնունդը, իհարկե ազգային խոհանոցը։ Բացի այն, որ ուզում եմ, որ միշտ հիշեք, ազգային խոհանոցը նաև մեր մշակութային ոչ նյութական ժառանգությունն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ ազգայինը պահպանելու և փառատոններում խթանելու, ներկայացնելու տարբեր սերնդի ներկայացուցիչներին։ Ձեր բուռն ծափահարությունները։ Սեդրակ Մամուլյան։